Էմիլի, ես քեզ որպես մայր ասեցի, որպես մայր կիսվեցի, որ դու իմանաս էդ ինչ սրիկա է։ Ես էլ Մարկին ասեցի, թող իմանա ում հետ գործ ունի։ Դու վատ բան ես անում։ Բայց դու ոնց որ Մարկին ուրիշ բան ասեցիր։ Հիմա հարց, ինչի՞։ Ինչի՞, դու հոլ հարցնում ես, ասեցի, որ չտա դրան սպանի։ Քեզ ինչ, մեկա Ջոնը սրիկա է, թե տենց չի։ Ես թկած ունեմ Ջոնի վրա ու բոլորի վրա, ես չեմ ուզում, որ իմ երեխեն, ինչ որ Ջոնի պատճառով ծման նստի։